Ոգեշնոր Հայրսուրբ, հարգելի հյուրեր, անչափ ուրախ եմ ողջունել ձեզ վերածնող Հայաստան կուսակցության համագումարում։ Մեզ համար շատ կարևոր է յուրաքանչյուրի անհատական և բոլորիդ հավաքական ներկայությունը։ Քաղաքական ուժ ստեղծելու որոշումը և իմ դիմակիցների համար մեր կյանքի թերևս ամենադժվարի որոշումներից էր, որովհետև մենք այս քայլին դիմել ենք ոչ թե Հայաստանի 100-ից ավելի կուսակցությունների շարքը ևս մեկով համալրելու համար, այլ պետության և հասարակության առջև ունեցած պարտավորություններից ելնելով։ Մեր կուսակցությունը ինչ-որ առումով ամենաժողովրդավարականն է քաղաքական միավորներից։ Մեր քաղաքական թիմի կորիզը Սյունիքի մարզի համայնքի ղեկավարներն են, ովքեր արդեն ունեն հանրության վստահության քվեն։ Մեր կուսակցությունը ակունքներով ունենալով Սյունած աշխարհը ոչ միայն չի սահմանակվում Սյունիքով, այլ Սյունիքի մոդելով լուծելու է Հայաստանի առջև առաջադրված խնդիրները։ Սյունիքի անվտանգությունը դա նաև մեր բոլոր մարզերի և առհասարակ Հայաստանի խնդիրն է։ Այս պայքարում մենք օգտվելու ենք քաղաքական գործընկալի բոլոր օրինական միջոցներից, չբացառելով համագործությունը առողջ քաղաքական ուժերի հետ, ընդհուպ մինչև միասնական դաշինքով հանդես գալու հնարավորությունը։ Այժմ մենք գտնվում ենք ակտիվ քաղաքական խորհրդակցությունների փուլում և ես լիահույս եմ, որ ամենամոտ ապագայում վերջնական որոշում կայացնենք առաջիկա ընտրություններում մեր մասնակցությամբ ձևաչափի մասին։ Վերածնվող Հայաստանը քաղաքական դաշտում հանդես է գալու որպես վստահելի, արժանապատիվ և պարկեշտ գործընկեր, իր գաղափարների և ծրագրերի իրագործման ճանապարհին համագործակցելով բոլոր գաղափարակից կուսակցությունների հետ։ Հարգելի հյուրեր, ևս մեկ անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնեմ ձեզ ներկա գտնվելու կապակցությամբ, համագումարը հայտարարում եմ բացված, բարի գալուստ վերածնվող Հայաստան։ Մեր նպատակն է վերածնվող Հայաստանը, համատեղ արդյունավետ ջանքերով ստեղծված մի ժամանակակից երկիր, որտեղ ամեն մեկի համար ապահովված կլինի անվտանգ, արժանապատիվ և բարեկեցիկ կյանք։ Մի երկիր, որ իր արժանի տեղն ու դիրքը կզբաղեցնի աշխարհում։ Մեր տեսլականն է վերածնված Հայաստանը, որը կդառնա համայն հայության շահերի և հետաքրքրության խաչմերուկը։ Մենք կոչ ենք անում աշխարհով մեկ սփռված հայ ազգին միավորել մեր ազգային պետության շուրջ, նրա վերածնման և կառուցման գործում, սատարել Հայաստանի գոյության իր մեծ պայքարում և ազգի հարյուրավոր սերունդների հզոր, անկախ, ազգային պետություն կերտելու ձգտման մեջ։ Վերածնված Հայաստանը հիմնված կլինի ազատության, արդարության և խաղաղության սկզբունքների վրա։ Վերածնված Հայաստանը կերաշխավորի բոլոր քաղաքացիների քաղաքական և քաղաքացիական ամբողջական իրավահավասարությունը, անկախ կրոնական, ռասայական կամ սեռական տարբերություններից, կապահովի դավանանքի, խղճի, լեզվի, կրթության և մշակույթի ընտրության ազատությունը։ Մեր ծրագրի յուրաքանչյուր կետի հիմքում դրված են հստակ առաջարկներ և մշակված միջոցառումներ։ Մենք անկեղծ հայրենասեր ենք։ Մենք հպարտ ենք Հայաստանի հզոր անցյալով և ուզում ենք համոզված լինել, որ մեր ապագան նույնպես փառավոր է լինելու։ Միայն մեզնից է կախված, թե ինչպիսի երկիր ենք մենք թողնելու մեր ժառանգներին։ Վերածնվող Հայաստանը մեր հավատքն է մեր սեփական ուժերին։ Դա մեր հավատքն է ապագայի նկատմամբ։ Դա մեր վստահությունն է մեր հաջորդող սերունդների հանդեպ։ Բախտորոշ ու պատմական պահ է։ Վերածնվող Հայաստան կուսակցությունը հանձն է առել վերածնունդ տալու մեր բզկտված, հուսալքված ու դեպի անդունդը գլորվող հայրենիքին։ Մենք ենք կուսակցության գաղափարները կրող առաջամարտիկները, որոնց պայքարը տեղային չեն, քանի որ կուսակցությունն ու կուսակցության ինքում ընկած գաղափարները տեղային լինել չեն կարող։ Այո, վերածնվող Հայաստանի ստեղծման ակունքներում սյունեցիներն են, բայց մեր պայքարը ոչ թե Սյունիքի, այլ հանուն Հայաստանի է, հանուն ազգային գաղափարախոսության, հանուն մեր անվտանգ ապագայի։
հստակ գիտակցում են մեր առջև ծառացած խնդիրները, պետության ռազմական պոտենցիալը, նոր պատմական իրողություններից բխող մարտահրավերներին համապատասխանելուց մինչև քաղաքացիների ռազմահայրենասիրական դաստիարակության ուղղված քաղաքականության վարումը։ Գիտակցում ենք եւ պատրաստ ենք ստանձնելու մեր երկրի անվտանգության ապահովման պատասխանատու բեռը։ Հայաստանը վերածնվելու է վերածնող Հայաստանի հետ եւ օգնությամբ։ Երկրի տնտեսական քաղաքականության հիմնական խնդիրը պետք է լինի տնտեսական աճի բարձր տեմպերի ապահովումը, դրանով իսկ ավելացնելով տնտեսության բոլոր բնագավառներում բնակչության իրական եկամուտները։ Այսպիսով, վերածնվող Հայաստան կուսակցությունը տնտեսության բնագավառում իր առջև դնում է հետևյալ նպատակները եւ խնդիրները։ Նպատակները երկրի տնտեսական զարգացման արդյունավետ մոդելի մշակում եւ իրագործում հիմնված հասարակության ինտելեկտուալ եւ բարոյական ներուժի բազմակողմանի կիրառման վրա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին հանդիսանում է պետության հենասյունը եւ հետեւաբար պետական քաղաքականության ողջ գործընթացը, իսկ սոցիալական քաղաքականությունը առհասարակ պետք է կառուցվի քաղաքացու շուրջ։ Պետության սոցիալական քաղաքականության հիմքում ընկած են արդարությունը, հավասարությունը եւ երաշխիքների ապահովման սկզբունքները։ Սոցիալական քաղաքականությունը պետք է ուղղված լինի իր քաղաքացիների բարեկեցության արժանապատիվ մակարդակի ապահովմանը, բնակչության սոցիալական անապահով եւ խոցելի խմբերի աջակցությանը, հասարակությունում սոցիալական արդարության հաստատմանը, ծերերի եւ հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ հոգատարությանն ու հավասարությանը, ընտանիքի ինստիտուտի ամրապնդմանը եւ իհարկե երիտասարդության կրթությանն ու դաստիարակությանը։ Վերածնվող Հայաստան կուսակցությունը առաջին հերթին արժևորում է աշխատող մարդուն, ով իր ամենօրյա աշխատանքով ստեղծում է նյութական եւ հոգեվոր բարիք, ընտանիքը որպես ազգային ինքնության պահպանման օջախ եւ իհարկե կիրթ ու կարգապահ հասարակությունը, որը ապահովում է երկրի անվտանգությունն ու կայուն զարգացումը։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի ներկաներ, մեր հայրենիքն այսօր ապրում է բարդ ժամանակաշրջան։ Հայաստանի Հանրապետությունը այսօր ակնհայտորեն կոլապսի մեջ է, գրեթե բոլոր ոլորտներում։ Հիմնային եւ ստրատեգիական խնդիրներից է այսօր կրթության, գիտության, սպորտի, հոգևոր զարգացման, կյանքի խնդիրը։ Կրթությունը ամուր, հզոր եւ զարգացող պետության բջիջն է։ 21-րդ դարում ունենալ ոչ բարվոք կրթություն եւ կրթական ցենզ նույնն է, ինչ համակարգչային դարում կայծքարով կրակ ստանալը կամ սուրանդակով նամակ ուղարկելը։ Կրթության բացակայությունը անխուսափելիորեն բերում է ցածր կենսամակարդակի, ինչն էլ այսօր ունենք։ Վերածնվող Հայաստան կուսակցության հիմնական թեզերից մեկն է պահպանել եւ զարգ տալ հայ ազգային եւ հոգեվոր մշակույթին, կրթությանը, գիտությանը եւ իհարկե սպորտին։ Մեր կուսակցությունը համարում է, որ հայրենիքի վերածննդի համար անհրաժեշտություն է պետական կրթական ցենզ, որը կբերի ապագայում վերածնված Հայաստանի կիրթ եւ բարեկեցիկ հանրության ձևավորմանը։ Կարևորված գիտություն, որն անմիջական միջամտություն կունենա, ազգամետ մշակույթ, որի անհրաժեշտությունն այսօր անկասկած ավելի մեծ է, քան երբևէ։ Հզոր սպորտ, որպեսզի մեր մարզիկները վերածնված Հայաստանի դրոշը ծածանեն աշխարհի հնարավորինս շատ երկրներում։ Եվ իհարկե ազգային միաբանություն հիմնված հոգևոր արժեքների եւ հավատքի վրա։ Կրթության եւ դաստիարակության ոլորտում մեր ուշադրությունը պետք է սևեռենք սերունդներին կրթել հավատքի ոգու տարին համահունչ, սերունդների մեջ անշեջ պահելով առաջին քրիստոնյայի կրակը եւ նրա հոգին դարձնել խառնարան հոգևոր մշակութային սիրով լցված։ Սիրելի հայրենակիցներ, թերևս կարող էի ավելի լայնարձակ զեկույց ներկայացնել ձեզ, ավելի մանրամասն քայլ առ քայլ ներկայացնելով վերածնունդը, որը մենք պատկերացնում ենք կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի կարևորագույն ոլորտներում, սակայն չեմ ուզում հոգնեցնել ձեզ եւ հավաստիացնում եմ,
որ շուտով բոլոր հետաքրքրված անձինք կկարողանան ավելի մանրամասն ծանոթանալ մեր տեսլականներին։ Քաղաքական ուժը, որը մենք այսօր ներկայացնում ենք, ծնվել է մեր նորանկախ երկրի պատմության ամենաողբերգական փուլում։ Վերածնվող Հայաստանը պարզապես հերթական կուսակցությունը չէ։ Այն ստեղծվել է անհրաժեշտաբար, սկիզբ է առել մեր ընդհանուր խնդիրներին լուծում տալու ցանկությունից եւ մեր միասնական նպատակների հասնելու պահանջից։ Քաղաքական ամբիցիաները չեն, որ առաջնորդում են մեզ, այլ մեր հավաքական ներուժի գիտակցումը, մեր խորին համոզմունքը, որ կարող ենք եւ պարտավոր ենք ներդրում ունենալ մեր երկրի ապագայի կառուցման հարցում, որ ձեռքներս ծալած նստելու իրավունք պարզապես չունենք։ Մեր խարիսքն իհարկե Սյունիքի մարզն է, եւ ես վստահ եմ, որ այնտեղից է սկսվելու ողջ Հայաստանի վերածնունդը։ Սյունիքն է Հայաստանի ողնաշարը, եւ միայն ուղղելով այդ ողնաշարը Հայաստանը կարող է առաջ շարժվել, գլուխը բարձր եւ ուժեղ։ Վերջին տարիների քաղաքական իրադարձությունները եւ Արցախյան ողբերգական պատերազմը ցավոք վիրավոր են թողել իմ հայրենի մարզը։ Մեր խնդիրների հանդեպ իշխանությունների անտարբերությունը եւ խտրական կառավարումը անորոշության եւ հուսալիքության մթնոլորտ են ստեղծել։ Իրավիճակը շտկելու ներուժն ու հնարավորությունը սակայն մեր ձեռքերում է։ Վերածնվող Հայաստանը ստեղծվել է այն խորին համոզմունքով, որ մենք ժողովրդի սատարման պարագայում իզորվի ենք ոտքի հանելու մեր հայրենիքը, իզորվի ենք վերստին բարեկարգելու Սյունիքը եւ ողջ Հայաստանը։ Հայաստանն այո, ոտքի է ելնելու նաեւ Արցախը, հայ ինքնության խորհրդանիշն ու մեր նվիրական երազանքը։ Մեզ անհրաժեշտ են գործին հավատարիմ, նվիրալ մասնագետներ, իրական պրոֆեսիոնալներ։ Մեզ անհրաժեշտ է, որպեսզի յուրաքանչյուրը լինի իր տեղում եւ որպեսզի յուրաքանչյուրն իր տեղում անի առավելագույնը, ի նպաստ մեր երկրի զարգացման։ Սիրելի հյուրեր, բոլորիս համատեղ ջանքերով վերածնվող Հայաստանում քաոսին փոխարինման պիտի գա համակարգվածությունը, պոպուլիզմին ռացիոնալ խոսքը, ամենօրյա քայքայի ճաղմուկին լուր եւ անխոնջ աշխատանքը, դատարկ խոստումներին իրատեսական ծրագրերը, ատելությանը համախմբումն ու փոխադարձ հարգանքը։ Եվ այո, Սյունիքը վերածնվելու է, Հայաստանը վերածնվելու է, Արցախը վերածնվելու է, վստահ եղեք։ Հիմք ընդունելով հայրենիքի վահան, հասարակական կազմակերպության կանոնադրությամբ ամրագրված նպատակների ու խնդիրների առաջնահերթությունը, դրանք կյանքի կոչելու ուղիներն ու լուծման ճանապարհները, հանրապետությունում առկա ճգնաժամային իրավիճակի նույնական գնահատականները, Պայստազորի սպաների միությունը իր պատրաստակամությունն է հայտնում համագործակցել վերածնվող Հայաստան կուսակցության հետ, ի նպաստ Հայաստանի Հանրապետության անվտանգության բարձրացման, ամրապնդման, տարածքային ամբողջականության պահպանման, ժողովրդի բարեհոգեբանական վիճակի բարելավման, Պայստազորի սպաների եւ հայրենիքի պաշտպանների արժանապատիվ կյանք ապահովման, իբարաս ազգային արժեքների պաշտպանության։ Միությունը վստահ է, որ մենք միասին ունենալու ենք նորանոր հաջողություններ ու ձեռքբերումներ, միասին ստեղծելու ենք ավտակ Հայաստան, հզոր բանակ եւ արժանապատիվ կյանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Ուզում եմ ամբիոնից հայտարարել, որ մենք պայքարելու ենք հանուն հայկական պետականության վերականգնման եւ ամրապնդման։ Մենք շտկելու ենք երկրի զարգացման ճանապարհին թույլ տված սխալները եւ հնարավորության դուռ ենք բացելու բոլորի համար։ Մենք վերականգնելու ենք պետական նիստները եւ մեր դիրքերը միջազգային ասպարեզում։ Մենք դառնալու ենք ավելի ուժեղ եւ պահանջատեր։ Մենք միավորելու ենք Հայաստանը, մենք միավորելու ենք մարդկանց, մենք միավորելու ենք ազգին։ Հայաստանը անկասկած վերածնվելու է։ Շնորհակալություն։